ապագա, որը կարող է ամենևին էլ մեր երազածը չլինել։ Նյու Մեգը ներկայացնում է ապագայի մասին ամենագիտական, բայց ամենապոպուլյար գիրքը՝ Յուվալ Նոյ Հարարի «Եռագրության երրորդ մասը», Homo Deus, ապագայի համառոտ պատմություն գրքի հայերեն հրատարակությունը։ Հարարին գուժում է Homo sapiens-ի դարաշրջանն, ավարտվել է, սկսվում է Homo Deus-ին, ու սա կարող է կործանարար լինել Homo sapiens-ի համար։ Homo Deus, ապագայի համառոտ պատմությունը Հարարիի երրորդ աշխատությունն է, Sapiens 21-րդ դարի 21 դասերը գրքերից հետո։ Արհեստական բանականությունը, տեխնոլոգիաների զարգացումը կամ ալգորիթմերը, այդ բոլորը ի վերջո դուրս են մղելու մարդուն և ստրկացնելու են նրան։ Մռայլ իրականությունն ու ոչ պակաս մռայլ ապագայի կանխատեսումը վերաբերում են ամբողջ մարդկությանը, բայց Հարարին նաև զգուշացնում է, որ իր գրքում կանխատեսումները հավանական սցենարներ են, ոչ թե մարգարեություն, և հենց իր այդ կանխատեսումը կարող է կանխել մարդկության ավարտը։ Կարող է թվալ, որ դա մի գիտաֆանտաստիկ, հոլիվուդյան, ապոկալիպտիկ ֆիլմի սցենար է, բայց իրականում այն, ինչ գրում է Հարարին, իրականում քաղաքակրթությունների, մարդկության զարգացման պատմություն է։ Մասսայական գործազրկությունը փոխելու է մարդուն ու աշխարը։ Հարարին կանխատեսում է, մարդը ստիպված է լինելու իր կյանքի ընթացքում մի քանի անգամ ձեռք բերել նոր մասնագիտացում։ Another problem is that even if new jobs appear, եթե նույնիսկ ի հայտ գան նոր աշխատատեղեր, փոփոխություններն այնքան արագ են լինելու, որ մարդիկ անընդհատ ստիպված են լինելու սովորել, փոխվել, կատարելագործվել։ Դա շատ դժվար է լինելու, երիտասարդ տարիքում դուք դեռ փնտրում եք ձեզ, բայց 50-ից հետո դա շատ դժվար է լինելու։ Նյու Մեգ հրատարակչության գիրքն այն բացառիկ դարաշրջանի մասին է, որում ապրում ենք, բոլոր նախկին մարտահրավերները հաղթահարված են։ Մարդկության պատմության մեջ առաջին անգամ մարդիկ ավելի շատ մահանում են ոչ թե սովից, այլ գերսնումից, ոչ թե պատերազմներից ու վարակներից, այլ ծերությունից ու ինքնասպանությունից։ Դուք վերացող տեսակ եք։ Homo sapiens-ը վերացող տեսակ է, ընդամենը այդ մասին է, թե եւ իհարկե։ Մենք երկուս ենք։ Դուք երկուսով չէ, մենք երեքով եւ մնացած 7 միլիարդը։ Պարզապես ես կարծում եմ, որ ամենի շատ արագ չի կատարվի, որովհետեւ վերջին 60 միլիոն տարվա ընթացքում կատնասունների համակարգը եւ մենք այդ համակարգում Նյու Մեգ հրատարակչության խմբագիրը Հարարիի «Եռագրությունը» համարում է գիտական փոփ, հեղինակը պարզ լեզվով խոսում է բարդ բաների մասին։ Հարարիի միջոցով հարաբերվում են գիտական մտքի ու ինտելեկտի հետ։ Գրքի վերիֆիկանտ Սմբատ Հովանիսյանն էլ փոքրիկ սփոյլ է անում։ Գրքի վերջին մասում Հարարին տալիս է առաջարկներ ու գաղափարներ մարդկությանն ու մարդուն փրկելու համար։ Գիրքը բաղկացած է ուրեմն 3 ռիթմից։ Առաջինում ուրեմն քննարկվում է, երբ որ Homo sapiens-ը ուրեմն նվաճում է աշխարհը, երկրորդում նա փորձում է արդեն իմաստավորել աշխարհը, և երրորդում արդեն փաստորեն կարող են նաև վերահսկողությունից դուրս գալ։ Մենք այդ փուլում ենք։ Homo Deus-ը 2 տարվա ընթացքում վաճառվել է աննախադեպ 6 միլիոն օրինակով, թարգմանվել 50 լեզուներով, այժմ արդեն նաև հայերեն։ Հայերեն հրատարակության համար Նյու Մեգին աջակցել է Galaxy ընկերությունների խումբը։ Հարարին հաջողվել է համապարփակ կերպով ներկայացնել վերլուծել անցյալը, ներկան և կանխատեսումներ անել, գիտական հստակ կանխատեսումներ անել ապագայի մասին։ Նա անդրադառնում է մեր կենսագործնության բոլոր ոլորտներին՝ տնտեսություն, քաղաքականություն, մշակույթ, կրթություն, և առաջակաշում շատ կարևոր թեզեր։ Եվ Galaxy ընկերությունների խմբի համահիմնադիրների համար շատ կարևոր էր, որպեսզի մեր ընթերցողը հայերենով ևս կարողանա կարդալ և մաս կազմել համաշխարհային մեծ օրակարգին։ Նյու Մեգ հրատարակչության նոր գիրքը Յուվալ Նոյ Հարարիի Homo Deus-ը կցնցի, կզվարճացնի ու կստիպի մտածել այնպես, ինչպես երբեք չեք մտածել։ Գրական քննադատների կանխատեսումն է։ Իսկ Հարարին հուշում է, մարդկությանն առաջ է մղում հետաքրքրասիրությունը, անհայտը բացահայտելու բնական, բայց ինքնակործան մղումը։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։